Պարոն Չալաբյան, ֆիլմի ստեղծման գործում նշեցին, որ մեծ դեր է ունեցել հայաքվեն։ Կուզեինք դուք մի փոքր մանրամասնեք, ինչ դեր ունի ձեզ համար այս ֆիլմը եւ հասցրել եք արդեն դիտել, թե այսօր առաջին անգամ եք դիտել։ Այսօր երրորդ անգամ եմ դիտելու, անկեղծ ասած, սակայն իրականում բոլորին էլ ավելորդ չին երրորդ եւ նույնիսկ հինգերորդ անգամ դիտելը։ Այս ֆիլմի նկարահանման գաղափարը ծնվել է անցած տարի հայաքվեի ներսում եղած քննարկումներից մեկի ժամանակ, երբ որ եկավ հերթական ինֆորմացիան, որ Ադրբեջանը պաշտոնական մակարդակով իրենց այդ կեղծ Արևմտյան Ադրբեջանի թեզի ներքո հերթական միջազգային կոնֆերենցիան են փորձում կազմակերպել, չեմ հիշում, կարծեմ Բենիլյուքսում էր, Բելգիայում էր, թե Հոլանդիայում էր, եւ մենք սկսեցինք հասկանալ, որ այս մարդիկ իրականում լուրջ են սրան վերաբերվում եւ բարձրացրել են պետական քաղաքականության մակարդակի, եթե արդեն միջազգային համաժողովներ են կազմակերպում, եւ գաղափար առաջացավ ի վերջո մարդկանց փորձել բացատրել ինչ է նշանակում, օրինակ, Հայաստանի Հանրապետության տարածք ադրբեջանցիների վերաբնակեցումը, ինչ է նշանակում ադրբեջանցիների հետ համակեցությունը, իրանց հետ օրինակ նույն բնակավայրերում ապրելը եւ այլն։ Այստեղ խնդիրն այն է, որ մենք անկախությունից ի վեր ըստ էության ադրբեջանցիների հետ երբևիցե համակեցություն չենք ունեցել։ Մեր երիտասարդ սերունդը մանավանդ, բայց նույնիսկ միջին սերունդը չի հիշում դա ինչ է նշանակում, եւ դրա հետ կապված որոշակի միֆեր գոյություն ունեն, որ դե սովետական տարիներին իրանց հետ նորմալ ապրում էինք, հիմա էլ նորմալ կապրենք, առևտուր կանենք եւ այլն եւ այլն, հա։ Դրանք բացարձակ միֆեր են, որովհետեւ այն մարդիկ, որոնք իսկապես ապրել են ադրբեջանցիների հետ նույն բնակավայրերում եւ ունեցել են այդ փորձառությունը իրանց հետ համակեցության, իրականում դա անցալում են լրիվ այլ լույսի ներքո, եւ մենք մտածեցինք, որ այնուամենայնիվ այդ մարդկանց մենք պետք է կարողանանք ինչ-որ իմաստով ամբիոն տրամադրենք, որպեսզի իրենք խոսեն իրանց փորձառությունից, պատմեն իրանց կյանքից, ինչ է նշանակում ադրբեջանցիների հետ համակեցությունը, ինչ է նշանակում իրանց հետ համատեղ կյանքը եւ այլն։ Եվ այդտեղից ծնվեց կինոյի գաղափարը։ Մենք խնդրեցինք մեր ընկերներից Հովհաննեսին Իշխանյան, որպեսզի նա ինչ-որ իմաստով որպես նաև վավերագրող ռեժիսոր պատասխանատվություն ստանձնի այս աշխատանքի համար, ինքը պատրաստակամորեն դա արեց եւ նաև ինքը բավական երկար, այսպես ասած, քասթինգ անցկացնելով գտավ նաև Սուրեն Բելյանին, երկրորդ ռեժիսորին կինոնկարի, եւ նրանք միասին նկարեցին այս կինոնկարը, որը իրական ընտանիքների, իրական պատմությունների մասին է։ Եվ որը երևի որ բոլոր այդ պատմությունները միասին միավորենք, կարելի ասել, որ դա ուղղակի մի հատ բաց վերք է, ցավ է, չանցնող, անընդհատ սենց մռմռացող ցավ է նրա մասին, թե ինչի մեջով են անցել հայ ընտանիքները, ինչ ողբերգության մեջով են իրականում անցել, եւ շատ կարեւոր է այս ֆիլմի ուղերձը, այս ֆիլմի ուղերձն է, որ չի կարելի թույլ տալ, որ դա կրկնվի։ Ծիծեռնակը եւ վերնագիրը տեսել եք, չէ՞։ Ծիծեռնակը այդ ընտանիքներն են, որոնք անընդհատ ստիպված են լինում իրենց բույնը փոխել։ Եվ հիմա եկել է այն ժամանակը, որ այդ ծիծեռնակը ի վերջո կարողանա իր բույնը հյուսել շյուղերից եւ էլ ստիպված չլինի փոխել։ Եվ մենք կանգնած ենք այդ իմաստով ճակատագրական ընտրության առաջ, որպեսզի մենք կարողանանք թույլ չտալ ի վերջո, որպեսզի այն ինչ որ տեղի ունեցել այս մարդկանց հետ նորից կրկնվի եւ իրանց, եւ ինչ որ իմաստով նաև մեզանից արդեն յուրաքանչյուրի հետ կարող է կրկնվել։ Այս ֆիլմի կարևորագույն ուղերձը դա, բայց ֆիլմը ինքը իրական մարդկանց իրական պատմությունների մասին է, եւ մենք շատ կուզենայինք, որ մեր համաքաղաքացիները, մեր հայրենակիցները բոլորը հնարավորություն ունենան այս ֆիլմը դիտել, այս պատմությունները տեսնել, հասկանալ, վերլուծել, յուրացնել եւ ի վերջո իսկապես էլի, որպեսզի մենք համատեղ թույլ չտանք, որպեսզի այսուհետև այսպիսի պատմություններ մեր հետ կրկնվեն։ Դուք նշեցիք, որ արդեն երկու անգամ դիտել եք ֆիլմը, ինչ եք զգացել դիտելուց հետո, ինչ տպավորություններ եք ունեցել։ Անկեղծ ասեմ, ձեզ, երբ որ առաջ անգամ եմ դիտում ֆիլմը դեռևս անավարտ էր, եւ ես դիտում էի նաև ինչ-որ իմաստով որպես հովանավոր եւ որոշակի նաև մեկնաբանություններ էի տալիս, երկրորդ անգամ արդեն ավարտուն վերսիան տեսա, ցավ ու թախից։ Ցավ ու թախից եմ ես զգում այս ֆիլմը դիտելուց, վերապրելով այն մարդկանց ողբերգությունը, որոնց մասին է այս կինոնկարը։ Դուք էլ կդիտեք այսօր, երևի ինքներդ կզգաք։